Նախպանություն Բողոք քաղաքապետ հաշվետու ժամանակահատվածում մայրաքաղաքում ախպանությունը գիշերային և ցերեկային ռեժիմով իրականացվել է 33 հական տեխնիկայով։ Տեղի ունեցա ճանապարհ տրանսպորտան երկու պատահար, որոնցից մեկի ժամանակ ախպանահանություն իրականացնող մեր աշխատակիցը վերաերթի է ենթարկվել և գտնում է հիվանդանոցում, սակայն կյանքին վտանգ չի սպառնում։ Ճանապարհ տրանսպորտային պատահարների արդյունքում նախորդ շաբաթվա երկու և նախկին վերաերթի դեպքով մեկ մեքենան այս պահին չեն շահագործում, քանի դեռ առկա չի ապահովական գործակալության և համապատասխան գերատեսչության թույլտվությունը, արդյունքում մեր երեք սարքին վիճակում գտնվող մեքենաները այս պահին պարապուրդի են մատնված։ Հաշվետու ժամանակահատվածում փողոցների մաքրությունը իրականացվել է 4 փոշեկուլ մեքենաներով։ Նախորդ շաբաթվա համար ցանակերման աշխատակիցների թիվը ավելացել է 4-ով։ Հաշվետու ժամանակահատվածում մայրաքաղաքի փողոցների և բակերի մաքրությունը 6-օրյա գրաֆիկով 2 հերթափոխով իրականացրել են 572 ցանակերման աշխատակիցներ, որը կազմում է 618 գրանցված աշխատակիցների 92%-ը, մնացած 8% աշխատակիցները գտնվում են ժամանակավորական աշխատունակության և արձակուրդի մեջ։ Պարոն քաղաքապետ, ցանկանում եմ զեկուցել նաև, որ պատրաստ է ԵԱՍՄ համայնքային հիմնարկի զարգացման նախնական ծրագիրը, որը քննարկել ենք պարոն Արեյանի հետ, ինչպես նաև հաստիքակցակի անհրաժեշտ փոփոխման և հիմնարկի բյուջեի ավելացման նախնական տարբերակը, որը քննարկել ենք պարոն Հովանեսյանի հետ։ Շնորհակալ եմ, անպայմանորեն կքննարկենք այդ հարցերը, պարոն Կատվալյան։ Ես ակնկալում եմ, որ մեկ ամսվա ընթացքում այլևս մենք բացատրություններ չենք ունենա, այլ կունենանք իդեալական կատարված ախպանություն Երևան քաղաքում, և ես նաև պետք է խնդրեմ պարոն Արեյան, պարոն Հովանիսյան, նախորդիվ մասնավոր ընկերություններին տրվող ֆինանսավորման չափերը վերհանել, որպեսզի հասկանանք արդյոք համայնքային միջոցներով կառավարվող ախպանությունը ի սկզբանե ճիշտ որոշում է եղել, և այդտեղ ունենանք հստակ քննարկում, որովհետև կարծում եմ այդտեղ դեբատ կա որոշակի, որովհետև անընդհատ ոնց որ տենդենց ունի աճելու այս ծախսերը, և միգուցե այս ծախսերի տրամաբանության մեջ մենք կարող ենք դիտարկել նաև մասնավոր ընկերությանը կամ մասնավոր ընկերություններին այս ծառայությունները արտապատվիրակելը, և այդ քննարկման կարևոր մաս պետք է դառնա։ Եթե որոշենք, որ ոչ, բայց այնուամենայնիվ կարծում եմ այդտեղ այդ քննարկումը պետք է սկսել բաց և թափանցիկ։ Շնորհակալ եմ, Երևանի ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակաշրջանում Երևանի ավտոբուս փակ բաժնի տիրական ընկերության կողմից սպասարկման